Այս պիսինն է գլխավոր շտաբի պետի նշանակման պաշտոնական արարողակարգը։ Կադրերը Օնի Գասպարյանի պաշտոնի ստանձման արարողությունից են։ Արարողակարգի այս հատվածը, սակայն, բաց թողնվեց զինված ուժերի հրամանատարական կազմին Արտակ Դավթյանին երկրորդ անգամ գլխավոր շտաբի պետի պաշտոնում ներկայացնելիս։ Դրոշը նրան պետք է փոխանցեր գլխավոր շտաբի նախկին պետը, իսկ այդպիսին կա արդյոք։ Օնի Գասպարյանը վարչական դատարանի որոշմամբ շարունակում է համարվել գշպետ։ Իդեպ, առաջին անգամ էր, որ նման արարողությանը ներկայացեր ոչ միայն գլխավոր շտաբի նախկին պետը, այլև Արցախի պաշտպանության բանակի հրամանատարը։ Ես 2018 թվականին ձեզ ներկայացնելով զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնին շատ կարևոր եմ համարել, որ զինված ուժերի ապաքաղաքական լինելու հանգամանքը ճշգրտորեն պահպանվի, և պետք է ասել, որ այդ խնդիրը նույնպես դուք կատարել եք շատ բարձր մակարդակով։ Զինված ուժերի ապաքաղաքականացվածության հարցը Արտակ Դավթյանին ներկայացնելիս վարչապետի խոսքի հիմնական մասն էր։ Փաշինյանը թեև իր հրաժարականի պահանջով բարձրաստիճան սպաների հայտարարությունը ռազմական հեղաշրջման փորձ էր որակել, բայց էլի ուզում եմ ասել, հավաստիացնել, որ որևէ մարդկային քաղաքական հետք իմ մեջ դա չի թողել։ Քաղաքական չեզոքություն պահպանելու խոստում Արտակ Դավթյանը նախքան նիստ էր տվել պաշտոնական ուղերձով, որում զինված ուժերի ղեկավար կազմի հայտնի հայտարարությունից հետո ստեղծված իրավիճակը հանգուցալուծված էր համարել։ Դրված ծուսումները վերցնում են ի կատարում և վստահ եմ, որ զինված ուժերը քաղաքական որևէ գործընթացներում մասնակցությունը չեն ունենալու, որը նախատեսված է համանդրությամբ և օրենքներով։ Մինչ Նիկոլ Փաշինյանն Արտակ Դավթյանին գլխավոր շտաբի պետ է համարում, ուժի մեջ է վարչական դատարանի որոշումը, որով գլխավոր շտաբի պետը Օնի Գասպարյանն է, քանի դեռ չի ընդունվել գործնստեյության լուծող վերջնական դատական ակտը։ Գործադիրի կողմից վարչական դատարանի որոշումը չկատարելու համար Օնի Գասպարյանի փաստաբանը հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել։ Հաղորդումը, որով խոչընդոտում են, որ դատարանի ակտով գշպետ ճանաչված պարոն Գասպարյանն իր լիազորություններին անցնել է, քննական դիրքի չարաշահում է ավելի շատ այս տեսանկյունից, ինչու՞ չէ, նաև դատական ակտ չկատարվել։ Փաստաբանը նաև վարչական դատարան է դիմում հայցի ապահովման երկրորդ միջոց կիրառելու միջնորդությամբ, Արտակ Դավթյանի գլխավոր շտաբի պետ լինելու իրավահարաբերության բացակայությունը ճանաչելու համար։ Պաշտպանի բոլոր այս քայլերը համաձայնեցված են Օնի Գասպարյանի հետ։ Գասպարյանը անդերիհարց չի բարձրացնում։ Պարոն Գասպարյանն ասում է, իրավական ճանապարհով ինչա պետք առաջ գնալու համար գնացեք։ Ասենք առաջ գնալու համար պետք է սա ու նաև իրավահարաբերության բացակայությունը ճանաչել վերջին նշանակման մասով։ Բնականաբար պարոն Գասպարյանը համաձայնվում է, բայց դա ոչ թե ինչ-որ անձնական դաշտի հարց է, դա ասենք Գասպարյան Դավթյան հարաբերության հետ չի դա կապված։ Անահիտ Հովանիսյան, Երկիրն Այսօր։